Wildberries-ում ակցիաների տեսակները, որոնք պետք է ուշադրություն դարձնել։ Wildberries-ում գործում են երկու հիմնական ակցիաներ՝ սովորական եւ ավտոմատ։ Սովորական ակցիաները սա այն են, երբ դուք ինքներդ եք որոշում մասնակցել ակցիային, թե ոչ, ինչպիսի զեղչ կիրառել եւ որ ապրանքների համար։ Ավտոմատ ակցիաները, այստեղ Wildberries-ի ինքնուրույն է ներառում ձեր ապրանքները ակցիայում առանց ձեր համաձայնության։ Ինչու պետք է հետևել ավտոմատ ակցիաներին։ Wildberries-ը ինքնուրույն է որոշում զեղչի տոկոսը, որը կարող է հասնել 15, 20 կամ նույնիսկ 50%։ Դա նշանակում է, որ ձեր ապրանքները կարող են վաճառվել շատ ավելի ցածր գնով, քան դուք նախատեսել էիք։ Ինչ անել, որպեսզի չտուժեք։ Հետևել ավտոմատ ակցիաներին եւ անհրաժեշտության դեպքում դուրս գալ դրանցից։ Պարբերաբար ստուգել Wildberries-ի ակցիաների բաժինը, որպեսզի վերահսկեք ձեր ապրանքների գները։ Հետևեք մեր էջին, որ ստանաք լավագույն խորհուրդները Wildberries-ում վաճառքների ճիշտ կառավարելու համար։